Հակոբ Բագրատունու հետ։ Պարոն Բագրատունի, ինչպիսի ուղերձ եք ցանկանում հղել հանրությանը այս հոբելյանական օրվա առթիվ նախ։ Ընդհանրապես մեր ամյակներու տոնակատարությունները կ'ըլլան հաշվետվության համար մեր ժողովուրդին։ Այսօր, սակայն, պայմանները այնքան դառն են եւ դաժան, որ բնականաբար ոչ տոնելու եւ տոնակատարելու տրամադրության մէջ ենք, ոչ ալ անպայմանօրէն հաշվետվության խնդիր է, որովհետեւ ազգովին մենք վտանգված ենք։ Հայրենիքը վտանգված է, մեր ժողովուրդը վտանգված է, մեր եկեղեցին վտանգված է, ոչ միայն էջմիածնական աթոռը, այլ համայն մեր եկեղեցին։ Եւ մենք, ինձի համար այսօր այն պահն է, որ պայքարի վերանորոգման ուխտի պահն է։ Այլ ելք չունենք։ Այնպիսի կացության մէջ ենք, որ կամ անձնասպանությունը պիտի ընդունենք, կամ պայքարի դրօշը բարձր պիտի պահենք։ Եւ 135-ամյա այս կուսակցության պատմությունը վկայ, տարբեր-տարբեր հանգրուաններու, Օսմանյան կայսրութենէն ցարական Ռուսաստան, բոլշևիկյան ռեժիմէն արտերկրի մէջ, Սփիւռքի մէջ, մեր ժողովուրդի պաշտպանությունը, մեր դատի համար պայքարի դրօշակիրը դառնալու իրողությունը տարբեր իմաստներով՝ ազգային, բարեսիրական, մշակութային եւ այլ ծառայություններու իմաստով Դաշնակցությունը իր 135 տարուայ կեանքին մէջ մէկ նպատակ ունեցած է՝ պաշտպանել բովանդակ հայ ժողովուրդի իրաւունքները։ Այսօր մենք Հայաստանը կը նկատենք համայն հայության հայրենիքը, մենք կ'ուզենք նկատել Հայաստանի իշխանությունները համայն հայության իշխանությունները, մեզի համար Հայաստանն ու Սփիւռքը մէկ միասնություն են, այնպէս ինչպէս Արցախը, Հայաստանն ու Սփիւռքը մէկ միասնություն են, եւ այսօր այն հանգրուանն է, որ լրջանանք, որ կարենանք վերանորոգել ուխտը եւ միշտ բոցավառ պահենք Քրիստափորի, Ռոստոմի եւ Զավարյանի վառած կրակը։ Իսկ մեր օրերում որոնք են ռազմավարական առաջնահերթությունը Հայ հեղափոխական դաշնակցության համար, պարոն Բագրատունի։ Հիմնական առաջնահերթությունը Հայաստանը հայ պահելն է։ Հայաստանը հեռացնել վտանգաւոր այս իրավիճակէն, օտարացումը եւ օտարումը Հայաստանը Սփիւռքէն եւ Սփիւռքը Հայաստանէն արգիլել եւ առաջ երթալ, որպեսզի անպայման մենք վերադառնանք մեր ուժին, Հայաստանը պահենք իսկապես անկախ երկիր, Հայաստանի մէջ ազատությունները ըլլան իսկական ազատություններ, մեր ազգային արժէքները պահպանենք, Արցախի մեր ժողովուրդը արդարօրէն եւ հպարտօրէն վերադառնայ իր հայրենիքը եւ մենք շարունակենք մեր պայքարը։ Պարոն Բագրատունի, ասացիք Հայաստանը հայկական պահելուն է, հա, այսօրվա ջանքերը Դաշնակցության, բայց Դաշնակցության այդ ջանքերը միշտ Սփյուռքում էր այդ դերակատարությունն իրականացնում, Սփյուռքի հայերին հայ պահելով։ Հիմա այն վիճակում ենք, որ Հայաստանի ներսում պետք է հայկականը պահվի։ Դուք դա նկատի ունեիք։ Անշուշտ, անշուշտ, որովհետև եթե ցեղասպանության իբրև հետևանք կատարված տեղահանությունը եւ Սփյուռքի մեջ հայապահպանման անհրաժեշտությունը կար եւ որոշ համեմատությամբ հաջողեցանք այդ հայապահպանումը կատարել Լիբանանէն մինչեւ հեռաւոր Ամերիկաները, Ավստրալիա եւ Եվրոպա, Դաշնակցությունը իր ուղեկից միություններով եւ նաեւ այլ քաղաքական կամ ազգային ուժերով այսօր դժբախտաբար վտանգը կը սպառնայ նաեւ Հայաստանի քաղաքականօրէն, ոչ անպայման ժողովուրդի ոչ հայ մնալու մասին է խօսքս, այլ Հայաստանը հայկական պետություն մնալու եւ ժողովուրդը հայօրէն շնչելու մասին է խօսքս։ Այսօր վտանգված է հայ առաքելական եկեղեցին, տարբեր խոսակցություններ են պտտվում, նաև գահակալ առաջնորդի վերաբերյալ։ Գիտենք, որ 4 բարձրաստիճան հոգևորականներ են կալանավորված։ Դաշնակցության դիրքորոշումը մի քանի անգամ տարբեր գործիչների հայտարարություններից պարզ է։ Ամեն դեպքում ի վիճակի է նաև Դաշնակցությունը որպես քաղաքական ուժ իր վրա վերցնել հարվածը, որպեսզի հայ առաքելական եկեղեցի ինստիտուտը չտուժի եւ չկորցնենք։ Բնականաբար, որովհետեւ մեզի համար եկեղեցին եղած է այն ողնահարը, այն ողնաշարը, որ մեր ժողովուրդը պահած է այն օրերուն, երբ պետություն չունեինք Օսմանյան շրջանին, այն օրերուն, երբ արգելքներ կային եկեղեցիներու դէմ, երբ արգելված էր եկեղեցվո կոչնակները հնչեցնել, այսօր նոյն կացութեան մէջ ենք, արուեստական, ոչ այսօրվա համար հիմնական նշանակություն ունեցող թերեւս պատճառներով, փրփուրներով կը հարվածենք եկեղեցականները պաշտպանելու համար եկեղեցին։ Մեզի համար եկեղեցին սրբութիւն սրբոցն է, եկեղեցին ուր որ ալ ըլլայ, մեր ժողովուրդի ողնահարն է, ողնաշարն է, եւ մենք պարտավոր ենք, մեզի համար հիմնական առաջնահերթություններէն մեկն է պահել, պահպանել Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցին, ուր որ ալ ըլլայ։ Էջմիածին, Անտիլիաս, պատրիարքությունները Երուսաղէմի մէջ կամ Կոստանդնուպոլսոյ մէջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք։